Ողջույն ընկերներ, մի հետաքրքիր փաստ, մեր ուղեղը կարող է ավելի շատ տեղեկություններ պարունակել, քան ամբողջ բաց համացանցը, չնայած դրան մենք հիմնականում 20%-ն ենք օգտագործում, ինչը իսկապես զարմացնում է։ Այսպիսով, այսօրվա տեսանյութում դուք հաստատ շատ նոր բաներ կիմանաք, որոնց մասին քչերը գիտեն, այնպես որ հարմարվեք, վերցրեք մի քանի քաղցրավենիք, քանի որ մենք սկսում ենք։ Մարդու սիրտը, մենք բոլորս էլ դեռ փոքրուց գիտենք, որ սիրտը ունի կարմիր գույն, իհարկե դա ամբողջովին ճիշտ է, բայց որոշ բժիշկներ որոշել են անցկացնել շատ հետաքրքիր փորձարկում, նրանք սրտի միջից դուրս են հանել ամբողջ արյունը, վերջի վերջո պարզ դարձավ, որ առանց արյուն ու հեմոգլոբին մեր սիրտը ունի բաց սպիտակ գույն, ավելացնեմ, որ այս ամենով ապացուցվել է, որ մարդու և խոզի սիրտը շատ նման են իրար։ Սպանախի տերևներ, ասեմ, որ ոչ միայն մարդիկ ու կենդանիները ունեն երակներ, եթե փորձեք ուշադիր նայել տերևներին, կտեսնեք, որ նրանք նույնպես երակներ ունեն, որոնց միջով ջուր է անցնում։ Massachusetts նահանգի գիտնականները որոշեցին մի հետաքրքիր փորձարկում անել։ Այդ պահին նրանք նստած ճաշում էին, ինչպես հայտնի է դարձել, որոշ օպերացիաների համար բժիշկներին հարկավոր է ողջ օրգան։ Այն կարող են ստանալ երկու ճանապարով՝ դոնորից կամ ինքնուրույն պատրաստելով։ Այդպիսի օրգանները հիմնականում գտնվում են լավ պաշտպանված վիճակում, որպեսզի ոչ մի բակտերիա մուտք չգործի։ Շատերիդ մոտ երևի մի այսպիսի հարց առաջացավ. Իսկ ինչ կապ ունի այստեղ սպանախի տերևը, ասեմ, որ ամեն ինչ շատ հեշտ է։ Գիտնականները մի քանի տարի հետազոտություններ կատարելուց հետո պարզեցին, որ սպանախի տերևի միջից բոլոր գունային նյութերն ու հեղուկը դուրս հանելուց ստացվում է թափանցիկ տերև, հայտնի է դարձել, որ այն տեղադրում էին կենդանիների օրգանիզմում, որից հետո բջիջները շատ արագ վերականգնվում էին։ Նույն բանը տեղի ունեցավ սրտի հետ, և այն սկսեց նորից տարածել արյունը երակներով։ Այս բացումը իսկապես կարող է շատ բան փոխել բժշկության մեջ, ինչը իհարկե զարմացնում է։ Մողես որդ։ Ընդհանրապես շատ մարդկանց համար որդերը այնքան էլ հաճելի տեսակներ չեն, իսկ հիմա մի պահ պատկերացրեք, որ այս արարածը ունի աչքեր և ոտքեր, ինչպես նաև փոքրիկ բերան, իրականում սա որդ չէ, ուղղակի շատ նման է, կենդանատեսակը պատկանում է մողեսների ընտանիքին, հիմնականում կարելի է հանդիպել Ասիայի հարավ արևելքում և Մեքսիկայում, նրանք տանում են փորող կյանք և սնվում փոքրիկ միջատներով, գիշերային ժամերին կարող եք տեսնել տարբեր քարերի կամ գերանների տակ թաքնված։ Ցավոք, այս արարածը դեռ շատ քիչ է ուսումնասիրվել, այդ պատճառով նրա մասին տեղեկությունները այնքան էլ տարածված չեն, բայց հետազոտությունները շարունակվում են, այնպես որ հետագա տեսանյութերում անպայման կխոսեմ նրանց մասին։ Տարօրինակ թանգարան, իհարկե պարզ է, որ ոչ բոլոր նկարիչներին է հաջողվում վաճառել նկարները կամ տեղադրել ճանաչված թանգարաններում, բայց ցանկացած նկարիչ իր կյանքի ընթացքում գոնե մեկ անգամ երազել է դրա մասին։ Ամերիկական Massachusetts նահանգի թանգարաններից մեկը իսկապես շատ է զարմացնում։ Նրանք ստեղծել են մի այնպիսի վայր, որտեղ հայտնվում են միայն չստացված նկարները։ Ամբողջ թանգարանում կարող եք տեսնել ավելի քան 500 աշխատանք, որոնք ունեն տարբեր իմաստ։ Այս ամենի մեջ կա մի պարտադիր կանոն, որին պետք է հետևեն բոլորը։ Նկարները պետք է ամբողջովին օրիգինալ լինեն, բացի դրանից պարունակեն խորը իմաստ։ Կարճ ասած, այդ վայրում ցանկացած մարդ կարող է դառնալ նկատված, նույնիսկ այն դեպքում, երբ իր աշխատանքը այնքան էլ հաջող չի ստացվել։ Փոշեկուլ սմոգի համար, մենք բոլորս էլ արդեն շատ լավ գիտենք, որ մեզ շրջապատող օդը այնքան էլ մաքուր չէ, և ուղղակի կարող է վնասել մարդկային օրգանիզմը, միայն Չինաստանում սմոգի պատճառով օրեկան մահանում է ավելի քան 4000 մարդ,
Չնայած այս ամենին, մարդ Արարածը ամբողջովին հասկանում է, որ չի կարող հրաժարվել օդը աղտոտող սարքերից և գործարաններից, իսկ ինչ անել պաշտպանվելու համար։ Հոլանդացի դիզայներ Դաան դուս Գուանեն աղտոտված օդից պաշտպանվելու համար մի հետաքրքիր բան է առաջարկել։ Այն իրենից ներկայացնում է մի փոշեկուլ, որը ինչ-որ չափով մաքրում է օդը վտանգավոր սմոգից։ Նրա գլխին այդ միտքը եկավ այն բանից հետո, երբ տեսավ, թե ինչ վիճակում է գտնվում Չինաստանի, Ամերիկայի և Ճապոնիայի օդը։ Ընդամենը մեկ ժամվա ընթացքում այս սարքը կարող է բավականին մեծ տարածություն մաքրել, ինչը իսկապես զարմացնում է։ Այս ամենից հետո փոշեկուլի միջից դուրս են հանում հավաքած սմոգը և ուղակի ազատվում նրանից։ Հոլանդացի Դաան դուս Գուանեն պնդում է, որ կեղտոտ սմոգից հնարավոր է ստանալ գեղեցիկ զարդեր, որոնք մարդը հանգիստ կարող է կրել։ Գետ ծիածան։ Մի քանի տարի առաջ Կալիֆոռնիական Նյուտեր Միջ ափի մոտակայքում մարդիկ կարողացան նկարահանել ոչ սովորական տեսարան։ Այնտեղ պարզ երևում է, թե ինչպես է գետը ջրի հետ միասին ծիածան բաց թողում։ Երբ կադրերը հայտնվեցին համացանցում, ոչ ոք չէր կարողանում հավատալ գեղեցիկ տեսարանին։ Շատերը կարծում էին, որ սովորական մոնտաժ է, իսկ մյուսները ուղղակի զարմանում էին։ Վերջերս հայտնի է դարձել, որ այսպիսի առանձնահատկությունը կետերի համար ամբողջովին նորմալ է։ Երբ նա բաց է թողում ջուրը, օդում այն բաժանվում է մանր կտորների, իսկ արևի ճառագայթները ստեղծում են գեղեցիկ ծիածան, որը մենք հիմնականում տեսնում ենք անձրևից հետո, իսկապես շատ գեղեցիկ տեսարան։ Գինի ծորակի միջից։ Ցանկացած կրոնում նշվում է, որ ջուրը գինի դարձնելու համար հարկավոր է աստվածային ուժ, ու ոչ մի սովորական մարդ չի կարող այդպիսի հրաշք գործել։ Դա ուղղակի անհնար է։ Իտալիայի հյուսիսում բնակվող Մադոնան առավոտյան, երբ գնաց լոգարան լվացվելու համար, ուղղակի ապշեց, քանի որ ծորակից ջրի տեղը գալիս էր իրական գինի։ Ասեմ, որ այս ամենի մեջ ոչ մի աստվածային բան չկա։ Զարմանալի երևույթի պատճառը դարձել էր մոտակայքում գտնվող գինու գործարանը։ Բանը նրանում է, որ նրանց պահեսներում մի քանի վնասվածքեր առաջացել, որի պատճառով գինի խառնվել էր ջրի հետ ու ստացել կարմիր գույն։ Այս հարցը շատ արագ ստացավ լուծում, բայց բնակիչները ուղղակի չգիտեին, թե ինչ ասեին, քանի որ ջրի բաքը ամբողջովին գինով էր լցվել, իսկ այդ ամենը մաքրելը այնքան էլ հեշտ գործ չէր։ Վերջի վերջո օրերի ընթացքում ամեն ինչ վերականգնվեց, և փոքրիկ քաղաքի բնակիչները շարունակեցին օգտվել մաքուր ջրից։ Իհարկե, դեպքի մասին դեռ շատ են խոսելու, քանի որ այն իսկապես զարմանալի էր։ Ինչպես տեսակ, մեր շրջակա աշխարհում իսկապես շատ նոր բաներ են տեղի ունենում, որոնց մասին իմանում ենք տարիներ հետո, իսկ այսօրվա զարմանալի տեսանյութը մոտեցավ իր ավարտին։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին ու միացրեք զանգակը, քանի որ հետագայում սպասվում են էլ ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։